պարոն Յուլիան։ Հա։ Պարոն Յուլիան, իմ հարցը քաղաքական է, եւ ես ցանկանում եմ, որպիսի այս բարձր ամբիոնից դուք շատ անկեղծորեն պատասխանեք այն հարցադրմանը, որը ես կհնչեցնեմ։ 2013 թվականին դուք եղել եք Սերժ Սարգսյանի նախընտրական շտաբի պետի տեղակալներից մեկը, և երբ նայում ես այդ նախընտրական շտաբի պետի տեղակալների ցանկը, հասկանում ես, որ դրանք Սերժ Սարգսյանի մերձավորագույն մարդիկ էին այդ փուլում, և նրանց վրա էր դրված հիմնական կազմակերպչական աշխատանքները, և որի արդյունքում էլ ոմանք արժանացան իրենց գնահատականներին ամենատարբեր տեսքով, և գաղտնիք չէ նաև, որ դուք մեծ սեր ունեք շախմատի հանդեպ ևս, և համարվել եք նաև Սերժ Սարգսյանի շախմատի ընկերը, և նաև ժողովրդական լեզվով ասած Սերժ Սարգսյանի բլոտի պառը, որովհետև գաղտնիք չէ նաև, որ շատ լավ բլոտ եք խաղում, տիրապետում եք, և ես ուզում եմ, որ դուք հստակ մի հարցի պատասխանեք, դուք Սերժ Սարգսյանին ձեզ ընկեր համարում եք, թե ոչ, հեղափոխությունից հետո հանդիպել եք Սերժ Սարգսյանի հետ, թե ոչ, և ինչն է կարևոր, ես ուզում եմ մի հարց էլ տալ, եղել են այնպիսի իրավիճակներ, երբ ձեր նախկին գործընկերները ձեզ դիմեն տարբեր հարցերով, որպիսի օգտագործեք ձեր ազդեցությունը այս կամ այն գործի վրա, գործիությունը որոշակիորեն փոփոխելու համար։ Շնորհակալություն։ Եղավ, շնորհակալ եմ։ Ձեր հարցը քաղաքական էր, մեր օրենքում գրվածա, որ մենք քաղաքական ուրեմագործերով պետք է զբաղվենք, հերթով պատասխանեմ։ Երբևիցե ես ունեմ 40 տարի կամ 30 քանի տարի շախմատով չեմ զաղում, միջազգային կարգի սպորտի վարպետ եմ շախմատի գծով, երբևիցե Սերժ Սարգսյանի հետ շախմատ չեմ խաղացել, բլոտ նույնպես չեմ խաղացել, եթե կոնկրետ այդ խաղի մասին ախոսքը, ես պատասխանեմ հետո, հա, ես եղել եմ և կամ մինչև օրս 2006 թվականից Հայաստանի Հանրապետության շախմատի ֆեդերացիայի նախագահի տեղակալը, բավականին ակտիվ զբաղվել եմ շախմատիստներով, իրենց հոգսերով, երբ որ Դրեզդենում իրենք չեմպիոն դառան Օլիմպիադայի, ես իրանց հետ եմ եղել, իմ արձակուրդի հաշվին հետները գնացել եմ Թուրքիա, Բորսա, և այլն, և այլն, շախմատի մասով սա փակեցինք։ Սերժ Սարգսյանի հետ վերջի մեկ տարվա ընթացքում հանդիպել եմ երևի 2 անգամ զուտ շախմատի ֆեդերացիայի նիստերի ժամանակ, ինձ մի անգամ հարց էին տվել, ոնց է գտնում այդ նախկին հին միտիչ, իմ պատասխանը եղել է հետևյալը, որ հարաբերությունները անկախ նրանից բանափոխում քավոր սանիկություն պետք է չփոխվի, ընկերություն պետք է չփոխվի, ես այդ բանին չեմ արժանացել, որ ասեմ ընկեր եմ եղել կամ նման բան իհարկե չկա, շտաբի մասին խոսեցիք, 99 թվականից, երբեք բացի Կոմկուսից, որը ուսանող եմ եղել և ընդունվել Կոմկուսի շարքերը, այլ կուսակցության կազմում չեմ եղել, բայց 99 թվականին եղել եմ արժանապատիվ ապագայի Լյուդմիլա Հարությունյանի և Արմեն Դարթինյանի ստեղծած կուսակցության շտաբի պետը, որպես վարչապետ Արմեն Դարթինյանը, որին շուտվանից ճանաչում եմ, և ինքն է ինձ պետական ուրեմն ոլորտ ընդգրկել, քանի անգամ ասեց, ասի ես չկամ, կներեք սենց բան խոսքը, ասեց ուրիշ մարդ չեմ գտնում, մի խնդիր դրեցի, ասեցի իմացեք, ես քաղաքական հարցերով չեմ զբաղվելու, լրատվություն, ակուսա, ես շտաբի եղել եմ արժանապատիվ, ապագայի շտաբի պետը, 12 թվականին ընդգրկված եմ եղել հանրապետական կուսակցություն, էլի որպես կուսակցական, կար ուրեմն համապատասխան մրցակցություն, բավականին խոսակցությունից հետո ընդգրկվել եմ այդ աշխատանքներում ընտրություններին, ուրեմն տեղամասերի բան հետ, երբևիցե կապ չեմ ունեցել, չեմ գտնում, որ հիմա պետք է մանրամասնեմ, ոնց որ թե բոլոր հարցերին միջի սենց բան ձևով պատասխանեցի։ Արձագանք խնդրեմ։
Պարոն Յոլյան, ես ճիշտն ասած այլ արձագանք էի սպասում մանավանդ ընկերության մասով, բայց շատ կարևոր է, որ մենք սկզբից պայմանավորվեցինք անկեղծ լինել եւ դուք այս բարձր ամբիոնից ասացիք, որ Սեր Սարգսյանին ձեզ ընկեր չեք համարում։ Ես եւս մի հարց ունեմ, պարոն Յոլյան, քանի որ դուք կարծեմ Պերեստրոյկայի ժամանակներից տարբեր տիպի պաշտոններ եք զբաղեցրել եւ գաղտնիք չէ, որ այդ ընթացքում կաշառակերությունը շատ բավականին լայն շրջանակներ էր ընդգրկում, իհարկե ազնիվ մարդիկ եւս շատ կային պետական ապարատում։ Զուտ մի հարց եւս, այն ժամանակվա կաշառակերները հիմիկվա կաշառակերներից տարբերվում են տարբեր սխեմաների մեջ ընդգրկվելու ունակությամբ, որ հիմա շատ ավելի բարդ են այդ սխեմաները, բայց ելքերը գտնում են, բայց ինչով է պայմանավորված վերահսկիչ պալատի նախագահի զեկույցը այս տարվա, որը մենք լսեցինք, փոքրինչ աշխուժությունը համեմատած անցած տարվա զեկույցի հետ։ Սա շատ կարևոր ընդգծում է, որտեղ թվերի առումով ես նայեցի, որոշակի տարբերություն կար։ Գիտեք ինչ, դուք ինձ վատ վիճակի մեջ եք դնում։ Մեկ րոպեում ես ձեր բազմաթիվ հարցերին պետք է պատասխանեմ, որը բնականաբար չի ստացվի։ Դուք իմ ասածները մի քիչ խեղաթուրեցիք ու ներկայացրեցիք, որ ես նշեցի, որ ես, քանի որ այս թեման բավականին ուրեմն արծացվել է, նախորդ տարի ամռանը հունիսի 26-ին կարող եք բացել նայեք, ես առանձին ուրեմն մամլո ասուլիս հրավիրեցի, որը ժամից ավել տևեց, տարբեր հարցերին պատասխանեցի։ Ես ընդամենը ասեցի, որ չեմ արժանացել ընկեր լինելու, բայց ընկերները չեմ փոխում, եթե այսօր պաշտոնի է, վաղը պաշտոնի չի։ Ես այդ նյութը, որ նայեք, շատ ձեր հարցերի պատասխանը կստանաք, եւ Արմեն Դարփինյանի հետ, եւ Ուղորկվածիկ Մարկարյանի հետ, եւ այլն պետական պաշտոնյաների հետ ունեցել եմ համապատասխան հարաբերություններ։ Հիմա այնքան հարց տվեցիք, որ մեկին պատասխանեմ, ժամանակներ Գիտեք ինչ, ընկեր ասելով, ես եղել եմ պետական պաշտոնյա, ես եղել եմ պալատի ղեկավարի տեղակալ, ինքը բավականին իմ կարծիքով Իրան հարցեք, ես Պարոն Հակոբյան, չի կարելի տեղից։ Շնորհակալություն։ Եթե ինքը գտնում է, որ ընկեր եղել ենք, ես մեզ գողունակությամբ ասում եմ այո։ Նայած ընկեր ասելու տակ ինչ եք դնում, բայց ին վերաբերմունքը, ուրեմն նախորդների ժամանակը սպառվել է, ես կարծում եմ դուք սպառիչ պատասխանեցիք պատգամավորի հարցին, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։